Իրանը շարունակում է ծանր ռազմատեխնիկայի տեղաշարժը դեպի երկրի հյուսիս, այնտեղ ընթանում են ավելի վաղ հայտարարված լայնածավալ զորավարժությունները։ Համացանցում օգտատերերը նոր հոլովակներ են հրապարակում, որոնցում երևում է, թե որքան մասշտաբային են այս վարժանքները։ Զուգահեռաբար անհամաձայնությունները և փոխադարձ դժգոհությունները Ադրբեջանի և Իրանի հարաբերություններում ավելի ակնառու են դառնում նույնիսկ բարձրաստիճան պաշտոնյաների հայտարարությունների մակարդակով։ Իսլամական հանրապետության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Սայեդ Խաթիբզադեն, անդրադառնալով Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի դժգոհությանը, իրանական զորավարժությունների վերաբերյալ ասել է, որ Ալիևի հայտարարությունները զարմանալի են։ Գերատեսչության ներկայացուցիչը նաև ակնարկել է Ադրբեջանում Իսրայելի ներկայության մասին։ Խաթիբզադեն հավելել է, որ Իրանը չի հանդուրժի Իսրայելի ռեժիմի ներկայությունն իր սահմանների մոտ։ Զորավարժությունների անցկացումը մեր երկրի հյուսիսարևելյան սահմանների մոտ ինքնիշխանության հարց է։ Դրանք անցկացվում են հանուն կայունության և խաղաղության ամբողջ տարածաշրջանում։ Ակնհայտ է, որ Իրանը չի հանդուրժի Իսրայելի ներկայությունն իր սահմանների մոտ, և այդ համատեքստում կձեռնարկի յուրաքանչյուր քայլ, որը անհրաժեշտ կհամարի։ Ադրբեջանի նախագահը, անդրադառնալով իրանական զորավարժություններին Ադրբեջանի հարավային սահմանների մոտ, դրանք բնութագրել էր իբրև անսպասելի իրադարձություն։ Ալիևը նշել է, որ անկախության 30 տարվա ընթացքում նման իրադարձություններ չեն եղել, և հարց է հնչեցրել. ինչու հենց հիմա և ինչու Ադրբեջանի սահմանին։ Ադրբեջանի նախագահի հայտարարությանն է անդրադարձել նաև Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հրամանատարի տեղակալը, հեգնելով այն. Եթե երեխան գա և սկսի ձեզ վրա ջղայնանալ, դուք ինչ կանեք, կշոյեք նրա գլուխը, այդպես չէ, նա երեխա է։ Դեռ շաբաթվա սկզբին թվում էր, թե որոշակի լարվածությունը ադրբեջանա-իրանական հարաբերություններում հաղթահարված է, երբ Իրանի դեսպանը Ադրբեջանում հայտարարեց, թե հարաբերությունների վատարացմամբ հետաքրքրված են երրորդ երկրները, սակայն հետագա զարգացումները փաստացի այլ բան ապացուցեցին։ Իրանի խորհրդանի նախկին պատգամավոր միջազգային հարցերով փորձագետ Ջալալ Միրզային արձանագրում է հակա-իրանական տրամադրությունների աճ Ադրբեջանում։ Ալիևն ու Էրդողանը փորձում են փոխել տարածաշրջանի անվտանգային պատկերը առանց հաշվի առնելու Իրանի մոտեցումները։ Բաքուն և Անկարան Իրանին փորձում են ստիպել Հայաստանի հետ առևտրատնտեսական հարաբերությունները կառուցել իրենց շահերին համապատասխան և Հայաստանի փոխարեն ընտրել Ադրբեջանին ու Թուրքիային։ Բաքուն իր գործողություններով փորձում է Իրանին և այլ դերակատարներին հասկացնել, որ պետք է ընդունել պատերազմից հետո ստեղծված իրադրությունը։ Բաքուն արդեն երկու շաբաթ է խոչընդոտներ է ստեղծում իրանական մեքենաների համար Գորիս Կապան միջպետական ճանապարհին։ Իրանում զորավարժությունները մեկնարկեցին այն բանից հետո, երբ Ադրբեջանը ձերբակալեց երկու իրանցի վարորդի։ Արթուր Խաչատրյան, Լուրեր։